վերաբերվում Թուրքիա պետության այսօրվա հավակնություններին։ Թուրքիա devletinin şimdiki Հայաստանի հետ կապված չէ, Հայաստանի հետ կապված չէ, Հայաստանի եւ աշխարհի Ermenistan Türkiye devletinin Ermenistan'la ilgili şimdiki davranışını nasıl değerlendiriyorsunuz? Benim gördüğüm Türkiye'nin bağımsız bir Ermenistan politikası olmadığı. Maalesef Türk hükümeti sadece ve sadece Azerbaycan'a bakmakta. Azerbaycan kendisinden neyi yapmasını istiyorsa onu yapmaktadır. Ben buna çok üzülüyorum. Çünkü isterim ki Türkiye devleti gücünü kullanarak Kafkas bölgesine barış getiren bir devlet olsun. Ama öyle olmuyor. Ես նկատում եմ, որ Թուրքիան հիմնականում վերաբերվում է Հայաստանին, որպես անկախ պետություն չի վերաբերվում Հայաստանին եւ հիմնականում նայում է թե ինչ է ասում Ադրբեջանը այս հարցում եւ շատ ցավում եմ դրա համար, քանի որ Թուրքիան կարող էր որպես հզոր պետություն Կովկասում խաղաղություն բերել։ Իսկ ամբողջ աշխարհին Թուրքիայի հավակնություններն աշխարհում իր դերիմ համար։ Բայց մեկական հարց է, այ ամեն մեկը։ Բայց դա է։ Թուրքիա devletinin bütün dünyaya ամբողջ աշխարհին ինչ հավակնությունները Ինչ հավակնություն ունի աշխարհում, ինչ տեղ է ուզում զբաղել։ Ne gibi programları var Türkiye'nin? Dünyada ne gibi yer almaz? Hayır, Türkiye şu anda herkes izliyor günlük olarak. Orta Doğu'da ciddi bir karar verici ve kontrol edici olmak istiyor. Մերձավոր արևելքում Թուրքիան ուզում է իհարկե վերահսկողությունը իր ձեռքը վերցնել եւ որոշում կայացող դառնալ։ Türkiye bölgede basit bir biçimde Batı'nın, NATO'nun, Amerika'nın, Batı devletlerin temsilcisi değil. Թուրքիան զուտ չենք կարող Թուրքիան ընկալել զուտ արևմուտքի ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ միայն։ Özellikle Sovyetler Birliği'nin çökmesi ve dağılmasından sonra kendisine yeni yer arıyor ve büyük bölgesel güç olmak istiyor. Հատկապես ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Թուրքիան տեղ է որոնում իր համար, ուզում է մեծ դերակատար դառնալ։ Şu anda Türkiye, İsrail, Suudi Arabistan arasındaki bu büyük bölgesel kavgayı hepimiz izliyoruz her gün. Հիմա ամեն օր մենք հետևում ենք այդ մեծ քննարկումները, բանավեճը, կռիվը, որ կա Թուրքիայի եւ այլ երկրների միջեւ։ Nasıl sonuçlanacağını da bilmiyoruz. Եվ չգիտենք ինչպես է դա ավարտվելու։ Պարոն Աքշամ, արխիվներում կատարած ձեր աշխատանքի արդյունքում, այն ամենատպավորիչ դրվագը, ամենատպավորիչ փաստաթուղթը ցեղասպանության մասին որն է, որ ձեր մոտ այդպես տպավորել է։ Arşivlerde yaptığınız araştırmalar arasında en çok ilginizi çeken belge, en çok çalışma hangisiydi? Yani tek bir belge gibi bir şeyi söylemek istemem. Չեմ ուզում ընդհանրապես մեկ փաստաթղթի մասին խոսել, ama özellikle 2012 yılından sonra arşivlere bölgelerden, valilerden İstanbul'a gönderilen telegraflar konmaya başlandı. Հատկապես 2012 թվականին արխիվներում սկսեցին հրատարակել նահանգապետարանից դեպի կենտրոնական իշխանություն հղված հեռագրերը։ Bunlar extraordinary important ve önemli belgeler gerçekten. Դրանք ծայրահեղ կարևորություն ունեցող փաստաթղթեր են։ Örneğin Ermenilerin imha edilmesine ilişkin İlk kararın 1 Aralık 1914 yılında alınmış olduğunu bu belgelerden ben öğrendim. Այդ փաստաթղթերից ես տեղեկացա, ես եմ բացահայտել այդ փաստաթուղթը, որ հայոց ցեղասպանության հայերին ցեղասպանելու, սպանելու որոշումը ընդունվել է դեռևս 1914 թվականի դեկտեմբերի 1-ին։ Biz hep 1915 Mart Nisan'da bu karar alındı diye biliyorduk ama şimdi ya Osmanlı belgesi bu. Diyor ki ilk önce Bitlis ve Van vilayetlerindeki erkek nüfusun imha edilmesi, kelime olarak imha edilmek belgede geçiyor. Kararı alınmış 1 Aralık 1914'te. Մենք գիտենք միայն 1915 թվականի մարտ-ապրիլ ամիսներին, այսինքն կարծում ենք այդ ժամանակ է ընդունվել տեղահանման եւ սպանության ոչնչացման որոշումը, մինչդեռ պարզում է, որ Բիթլիսում հայ տղամարդկանց ոչնչացման բնաջնջման մասին գաղտնի որոշում է կայացվել դեռևս
եւս 1914 թվականի դեկտեմբերի 1-ին։ Birçok böyle vali bilgisi var İstanbul'a giden telgrafı. Orada çok açık imha edilmeli, imha ediyoruz ifadeleri geçiyor. Բազմաթիվ նահանգապետերից դեպի կենտրոնական իշխանություն հղված հեռագրեր կան, որտեղ նշվում են մենք բնաջնջեցինք բառը։ Yani Osmanlı belgelerine göre de artık bu konu kapandı. Այսինքն ըստ Օսմանյան փաստաթղթերի եւս հայոց ցեղասպանության ընթացքը վերջնականապես փակված է եւ ապացուցված է, որ ցեղասպանության մասին է խոսքը գնում։ Մենք հարցել ես ունեմ, կարող ենք փաստել, որ այսօր Թուրքիայի կողմից ցեղասպանական գործողությունները շարունակվում են Հայաստանի նկատմամբ, հաշվի առնելով, որ Արցախի դեմ պատերազմում նաև Թուրքիան լայն աջակցություն ցուցաբերեց Ադրբեջանին, ընդհանրապես նկարտումները Հայաստանի տարածքների նկատմամբ, որոնց աջակցում է Թուրքիան, այսինքն ցեղասպանությունը չի վերջացել, այսպես ասած։ Şimdi bu halen Türkiye devletinin Ermenilere karşı soykırım işlemeye devam ettiğini söyleyebilir misiniz? Özellikle Artsakh Yani savaşı. Azerbaycan'ın büyük destekçisiydi. Türkiye dahil yani bu sürece katılmasa ve savaşa dahil olmasaydı Azerbaycan kolayca başarılı olmazdı. Իհարկե նա Ադրբեջանի մեծ աջակիցներ եւ եթե ինչներ գրավեր այդ գործընթացում Ադրբեջանը այդքան հաջողություն չէր ունենա։ Arsak'ta olanın soykırım olarak tanımlanıp tanımlanmayacağı tartışmasını çok anlamlı bulmuyorum aslında. Սակայն ճիշտ չեմ համարում այդ Արցախի դեպքերը որպես ցեղասպանության որակում ներկայացնել։ Ciddi bir insanlık suçu var. Իհարկե խոսքը գնում է լուրջ մարդկայնության դեմ հանցագործության մասին, sակայն ոչ ցեղասպանության։ Peki Türkiye Ermenileri yok etme amacından vazgeçmiş mi sizce? Böyle bir niyet olup olmadığını kimse bilmiyor. Ոչ ոք չգիտի արդյոք նման մտադրություններ կային ունի Թուրքիան։ Ve uluslararası ilişkiler niyet okumalar üzerine olmaz. Եվ միջազգային հարաբերությունները հնարավոր չեն կառուցել մտադրությունների վրա։ Önümüzdeki aylarda Türkiye-Ermenistan kapısının açılması beni şaşırtmaz. Եթե առաջիկա ամիսներին Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանադուռը բացվի, ես չեմ զարմանա։ Bu daha çok uluslararası güçlerin, ilişkilerin bir ürünü olarak ortaya çıkacak bir şeydir. Ve Türk hükümetinin de başka diğer faktörleri de ele alarak Ermenistan'la sınırı açabileceğini tahmin ediyorum. Դա ավելի շատ միջազգային դերակատարների կատարած գործը կարող է լինել եւ Թուրքիան կարող է եւ ելնելով միջազգային իրադրությունից Հայաստանի հետ սահմանադուռը բացի։ Ենթադրում։ Thank you. Thank you so much.